Պարոն Կարապետյան, դուք կարծում եք համահունչ էր ձեր Ես մեր հայրենակիցներին բազում անգամներ ասել եմ, ու մենք ուզում ենք այդպես անենք, ուզում ենք բարեկրթությունը պահենք, որ ազգային ժողովը չդառնա այն սովորական իրար վիրավորանքի տեղ։ Դուք գիտեք, որ մեր խմբակցությունում կան անհատներ, ովքեր ունեն բավական լայն խոսքային գործիքակազմ, բայց մենք ամեն դեպքում փորձում ենք պահել հարգելով մեր հասարակությանը։ Ինչու խախտեցիք, Միևնույն ժամանակ 10 րոպե անընդմեջ վիրավորական արտահայտություններով ազգային ժողովում անընդմեջ վիրավորելով, 5 րոպե անընդմեջ վիրավորելով, որևէ ռեակցիա չստանալը ունի իր հետևանքը։ Նախագահողին այդ պատճառով մենք ներկայացրեցինք իրավիճակը, նախագահողը թող որոշի ինչպիսի ազգային ժողովի ձևաչափ է իր համար հետաքրքիր, մենք էլ Որ բառն եք վիրավորանք համարում, պարոն Կարապետյան։ Պարոն Կիրակոսյան, Մարիամա ջան, հանգստացեք, էլի խնդրում եմ։